Ну, чё, в принципе, բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Հա, ու այսօր մենք նկարում ենք Pedro Կառոբկա Five Don-ի հետ, բարև Five Don։ Բարև։ Ու ոնց տենում ենք աջ անկյունի մեջտեղում տված է players մեր անունները ու դեմը մեկ։ Էդի ո՞րն ա, էդի մեր կռավատն ա։ Այս սիրուն կռավատը։ Ու մեր Pedro Կառոբկան ինչով ա տարբերվում։ Ասեմ քեզ, մեր Pedro Կառոբկան, նախ մենք մեր նիկերը տենում ենք, էդի մեծ պլյուս ա, որ կարանք իրար շուտ գտնենք։ Երկրորդ, մեր Pedro Կառոբկայում չկա իզուբրուդ։ Սա ձեզ ցույց տամ ոնց պետք ա անենք մենք։ Այս մեր շոփը, անունն էլ շոփ, ամեն ինչը քարից ու սենց կայֆոտ վեժեր կա։ Սա մի հատը 32 քար, որ փակենք կռավատը, բայց դե ես չեմ տենում։ Five Don ջան, կարանք սկսենք քանդել։ Օպա։ Իսկ դու մի մոռացի դիր լայքդ, բաժանորդագրվի ալիքին, զանգակի մասին մի մոռացի, որովհետև հետագայում ավելի լավ վիդեոներ են դուրս գալու։ Ասա, որ դու շուտվանից էիր սկսել։ Ասում եմ։ Դու արդեն ուժը առնում ես կերկա, չէ՞։ Էն ամենաուժեղներից։ Աբա։ Ես սպասում եմ էս փեդիցը ջարդի, դե չեմ սիրում սենց բաներ, էլի, որ Հա, դու էս տակտիկայով չես խաղում։ Ժողովուրդս իմ տակտիկան կարագ տենակ։ Ну, Չեմ սիրում, մեկը չպրծաց, մյուսը։ Հələ մի վայրկյան։ Ստեղ միտեղ։ Ա, չէ, լավ, ինձ թվաց երևի։ Как бы ժողովուրդ Five Don-ի նիկն էի տենում։ Այդ սխմում ենք торговля ու առնում ենք մեզի մեր կիռոչկան ու քանդում ենք այսենց։ Մենք սերվերում չենք խաղում, հա, էսի մեր կարտանը ինքը ոչ մի հետաքրքիր բանի տեսք չունի։ Կարագ չսպասեք, որ վերջում ցույց ենք տալու, թե ինչի տեսք ունի, որովհետև ինքը սովորական քառակուսի անհետաքրքիր bedrock ա, вот так։ Հայ Սաքո, Աս, քեզ դիմեմ որպես Սաքո։ Ասա։ Իսկ կլինի, որ մահճակալս որ գաս հանկարծակի քանդես, իհարկե, դի Աստված չանի։ Հա, ասա։ Ինձ չսպանես, էլի։ Ժողովուրդս մենք խաղացել ենք, հա, էս կարտան որ քաշեցինք, հա, մենք խաղացինք։ Ու как бы Five Don-ը կռվավ։ Էս կարտան շատ, շատ կայֆոտ կարտա է, ձեզ ասեմ, էլի տեսա էս իրանիկը։ В общем, սա հեչ։ Բերեք ասեմ մի հատ կայֆոտ լուր։ Ալիքում դուրս ա գալու մի հատ վիդեո, որը շատերը ուզել էին, հա։ Մեր շատ սիրելի մոդերատորը, զոմբին, Dark-ը, որ, ну, եթե ճիշտ ասեցի իր անունը։ Տրակ։ Տրակ, հա, ապրես Five Don ջան, ինքը ու մեր շատ սիրելի գլխավոր մոդերատոր Five Don ու գլխավոր մոդերատորի օգնական զոմբի, չնայած որ Five Don-ին ու զոմբիին համեմատում ենք, զոմբին ավելի լավ մոդերատոր է։ Կարոչի, զոմբի ջան, շատ գովացինք ու ասեմ, թե ինչ ա։ Իրենք ուզել էին ուրախ պատերազմ։ Մենք աշխատում ենք ուրախ պատերազմի վրա։ Հա, մենք աշխատում ենք ուրախ պատերազմի վրա։ Ու հետագայում ալիքում դուրս կգա ուրախ պատերազմ։ Հիմա կասես, ինչ ես ուզելու ուրախ պատերազմի դիմաց։ Ինչ։ Ուզելու եմ իմ բաժանորդներից, որ մենք հասնենք, բառաբանները գնաց, չնայած որ բառաբաններ չեմ միացնի, որովհետև դժվար է դրանք գտնել։ Հա, շեղվեցինք։ Ես իրանցից ուզում եմ, որ մենք հասնենք 355 follow։ Շատ, շատ մեծ բառ ես իհարկե ուզում եք մի փոքր խաղի համար, բայց Ну, արժի։ 355 էլ չէ, այդ խաղը մենք շուտվանից ունենք, էլի, շուտվանից, հա։ Այսինքն կարտան կա, ամեն ինչը կա, այն kickstart-ը կա, որ մեզ տալու է խաղը, մնում ա, вот, երկասը փչացավ, բերեք մեզի ամենասկզբից։ Ես արդեն ունեմ պրոստոյ ալմազնի կերկան, հա, ու ժողովուրդս մոռացա մի բան էլ ասեմ, կռավատի վրա սխմի։ Вот։ Սխմեմ։ Հա, պետք ա սխմես, իշկան, հիշում եմ։ Մնում ա կարտան փինած չլինի, որովհետև եթե փինած լինի, մենք չենք ծնվի։ Կարոչի, հա, ինչ էի ուզում ասեի։ Մեր այդ ուրախ պատերազմում, հա, Գնամ սխմեմ կամ։ Գնա սխմի արի։ Вот, ուրախ պատերազմում նենց ա սարքած, ովքեր որ գիտեն, ուրախ պատերազմը որն է, գիտեմ, որ այնտեղ մենք իրար հետ թշնամի ենք, ոտ մենք երկու սերիա, հա, սերիաներով է ինքը, երեք սերիա լինելու, էդ էլ ասեմ, շատ մեծ գաղտնիք եմ բացում ձեզ, երեք սերիա լինելու, ու առաջի սերիան մեր համար ուղղակի վեշեր ենք հավաքելու, երկրորդ սերիան վեշեր ենք հավաքելու, երրորդ սերիայից արդեն մենք զաչառ ենք լինելու ու как бы մեր ֆլագը թաքցնենք։ Ֆլագը որն է։ Մեզ խաղի սկզբից տալու են դրոշ, այդ դրոշը մենք խաղի վերջում պահելու ենք։ Խոսքի իմ գույնը կապուտ է, ինձ տալու են կապուտ, Five Don-ի գույնը, չգիտեմ ինչ է, գունավոր է իր սկինը։ Իրան տալու են գունավոր ֆլաժոկ, որը չկա Minecraft-ում։ Կտանք իրան է կարմիր։ Մենք կպահենք ու այդ ֆլաժոկը ու վերջում առաջի երկու սերիաներին PvP չկա, էդի բոլորը գիտեն, ովքեր որ մի քիչ հասկանում են ուրախ պատերազմից։ Առաջի երկրորդ սերիային PvP չկա, բայց այ երրորդ սերիայից համ PvP-ն ա բաց, համ մենք արագ-արագ սովածանալու ենք, չնայած, հա, այդ սովածանալու մոմենտը։ Ու մեր ամբողջ խաղը դե կարտան չի լինելու։ Մենք կռաված չենք ունենալու, որ քնենք։ Հուսով եմ դուք էլ եք տենում։ Ինքը ձեն չեմ հանի։ Ես գիտեի ինքը ներքևն է։ Կարոչի, ամբողջ խաղում մեր մոտ չի լինելու կռավատ, այսինքն մենք չենք քնելու։ Ես ուզում եմ մի հատ գաղտնիք ասեմ։ Ասա։ Ես էլ լսեցի դու ինչ էիր ուզում ասեիր։ Չգիտեմ ինչ էիր ուզում Չասես։ ասեիր։ Այ դու գիտես, որ ես վերևն եմ, նո, տիպը ես էլ գիտեմ, որ դու ցածն ես։ Ես ցածը չեմ, ես այդքան ցած չեմ։ Չորթս Five Don-ը հասել է, Bedrock-ը մեր կազմված է 8 խաղացողներից, այսինքն մեր հետ կարան խաղան ևս 6 հոգի, դա էլ մի օր կլինի, էդ էլ ա կախված ձեզանից։ Եթե դեմս ելել ես, կկտրտեմ։ Չեմ կասկածում, որովհետև անցած վիդեոյից առաջ, հա, ասում եմ անցած վիդեոյից առաջ, որ մենք խաղացինք երկու կատկա, առաջի կատկում ինքը կրեց։ Չեմ ուզում ասեմ ոնց կրեց, որովհետև մի քիչ տարօրինակ ա։ Ես մինչև դու էսա կհիշես խի, ես նու առել էի ամենալավ կերկեն, որ հիմա առնում եմ, եթում եմ առնեմ էլի։ Օպա, ինքը արդեն ուներ այս նեզերիտից թուրը։ Իրան ինչ ասես, որ լավին լինի, կռակաձիլ մեղմա, կիբերկատլետ մեղմա։ Արա, բայց էդ կատկեն, ժողովուրդ, ես չհասկացա ինչ արեց, կարող ա դու չիտերից ես օգտվել։ Իհարկե, ոչ մի չիտ մի, ես ոնց կարամ չիտերից օգտվեմ։ Այ տղա, բա ինչ կիբերկատլետություն արիր։ Ժողովուրդ, իմ համար իջել է իրա բազա, իմ արևին, որ ես ուժեղ եմ, հա, ֆուլ ժելեզնիկ էի։ Էդի կոչվում է ուժեղ։ Հա, ոչ եմ, Five Don ջան, լսի։ Իջա իրա բազա, ես գիտեմ, որ ինքը լավ PvP չի անում։ Իջա իրա բազա, որ իրան կդրտեմ, ինքը ֆուլ ալմազնիկ, նեզերիտից թրով ինձ էր նայում։ Միակ բանը, որտեղ ես կարայի անեի, էդի փախնելն էր, բայց ես չհասցրի, որովհետև իմ մեռնելն ու փախնելը մեկ եղավ։ Երկու հատ նեզերիտից թրով տվավ, ես ցպխվա։ Օպպա։ Էս մեր ալիքում առաջինն ա, առաջին անգամ ա, որ մենք սենց վիդեո ենք գցում Bedrock կառոպկայի։ Ու ինքը как бы մի քիչ երկար ա տևելու, ոտ ովքեր որ երկար վիդեոներ շատ են սիրում, էս իրենց համար ա։ Եկեք, ձեզ ենք սպասում։ Կներես էլի, ինչ էի ասում, շարունակեմ։ Դե որովհետև ես սկզբում մի քանի անգամ, մի քանի ստակ բան էի հավաքել քար, մի անգամից ինձ ոսկիներ առա, դրանից էլ նեզերիտից թուր, դե ես չեմ սիրում, ապասպը փողեր Օ, օ, Ես նախընտրեցի սկզբում տենց ստակներով հավաքեմ, ինչի սա պետք, մի հատ հեչից մի 16 հատ ծախսեմ, ինձ մի հատ քարի կերկ առնեմ, մի քանի ստակ հավաքեմ, քեզ Պատկերացնեցինք։ Բայց ես գիտեմ քո բազայի տեղը ու չեմ կասկածում, որ դու էլ իմը գիտես։ Ասեմ խի, ժողովուրդս, ես ամենասկզբում ասեցի, որ մեր նիկերը երևալու ա։ Ինքը իմ նիկն ա տենում, ես իրա։ Էդ չիտերություն չի։ Էդ չիտերություն չի։ Էդի մենք ենք արել, որ ավելի հետաքրքրանա խաղը, որ այսպես մի հատ վերև փորեմ, Five Don-ը Չիտերություն չի էդի։ Էդի։ Պրոստը գաղափարի հարց ա։ Օ։ Բա դու մի քիչ արագ ես մտածում, դրանից ա էլի գալիս քո մտածում։ Ջոգիկ չէ նոր իմ հետ ինչ եղավ։ Ես տեքստուր կեկը կորավ, ես հիմա էլ է կորե։ Այնտեղ տենում եմ մի քիչ կայֆ էր էլի։ Ասենց որ էդի լավ մոմենտ ա, բայց գիտեք, այսպես էլ մի վայրկյան, ոնց էի անում, Five Don-ը չասի, չիտերով ա հետս խաղում։ Կարոչի։ Չէ, Five Don ջան, ինձ չիտ։ Ուղղակի սենց նայում էի պատի մեջ, տենում էի քո բազաները։ Ոտ։ Մենակ էդ, մենակ էդ։ Ժողովուրդս Five Don-ը լիքը վեշեր ունի, իսկ մենք չունենք։ Մենք վեշ չունենք։ Քանի որ Five Don-ը արդեն ունի լիքը վեշեր, էն էլ ալմազներից, բրոնյաներն էլ չեմ հաշվում։ Այդ մեկը արդեն խաբեցիր, որովհետև դու չես կարա ալմազնից բրոնյա ունենաս, ժողովուրդս։ Անհավատալի է։ Չէ, չեմ հավատում։ Ես արի ծեծեմ տես։ Դե որ դու տենց վստահ ես, ես как бы մի քիչ հավատում եմ։ Մենք առանց բրոնյա ենք, հա։ Ոտ, առանց բրոնյա, չի դզում, չի Ճիշտ դզում։ է, բրոնյա է բան խաբեցի, բայց ես կարելի ասել ֆուլ ալմազնիկ եմ։ Գաս, երկու վայրկյան վա կգնաս հետ։ Գաս, երկու վայրկյան վա։ Հասկացա, Five Don ջան, ես չեմ գա։ Կարոչի, ժողովուրդս, չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ։ Ալմազնի սուրս ասում ա, ձեռքս քորա գալիս եմ ծեծելու, արի որ ծեծի։ Կամ որ ծեծի։ Ժողովուրդս, Five Don ուզում է ինձ տանի, գցի փուռը։ Փուռը չէ, կերկայից ձեռն եմ ուզում, թրից ձեռն եմ ուզում քեզ գցեմ, Հա, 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 ոնց չէ։ որ ինքն է քեզ շանուրը գցի։ Բա ոնց, բա ոնց, բա ոնց։ Հա, ոնց, հա։ Հա, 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 դու ճիշտ ես։ Դու ինձ կրեցիր, ուրախացար էլի նենց թեթևի մեջ։ Ով ասեց։ Չես ուրախանա, որ ինձ կրես։ Ես քեզ կրեմ ու չուրախանամ, բա էդ եղավ, էդ եղավ, որ вообще չեղավ։ Բա էդ եղավ հայերեն, ասա, ասա լե, ասա, բա էդ եղավ հայ։ Չեղավ հայերեն, էդ եղավ Այ, խոսքը գերմաներեն, որ ես քեզ կրեմ, բա ես կթողամ իմ ուրախությունը կորի, բա ես մի հատ չեմ թռվռա, չթռվռամ, նշեմ, թե սա, հայ սաքուն խեղդել եմ, կերել եմ։ Ես տեսա սրան։ Մի խփի, թող գնամ, էլի, խնդրում եմ, էսի։ Գնանք անի շուտա, գնանք անի հանգիստ։ Հա, բայց ես ախպերական։ Կա տենց կլոր ֆռալու ես էլի գաս։ Ասենք խի գետնի տակը բացեցիր, հազիվ տեղի փակել։ Ես զարմանում եմ քո վրա, գիտես։ Հա, հա։ Ասում եմ, այս երեխեն էս ուրախ ասում, էս ինչքան ա զարգացել։ Գիտես, խի եմ տենց ասում։ Խի։ Որովհետև շատ չես զարգացել։ Դե ուզում էդի вообще նեղենալու համար չեմ ասում, էլի, շատ չես զարգացել։ Էդի նրա համար եմ ասում, որ դու իմանաս, որ զարգացած տղա չես։ Հա, ոնց խփեմ։ Ով որ խփի, հիշի։ Ախի քանդիր։ Տենց եմ ուզում։ Ալմազնիկ ես, բա ուր է ալմազնի կռակածիս գնա։ Որ այս ինչ է անում։ Դու չարա։ Լավ, ես էլ կգնամ հաջող։ Ա, դու խաբում ես, էս ես։ Ուր եմ։ Էս է, էս տապորովս տամ։ Վայ, չէ, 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 չէ։ Ժողովուրդ, հա, ես մի քիչ վատ եմ բան։ Մի քիչ չէ։ Ես արագ ռեգեն եղա։ Հարիկս ես քեզ կծեծեմ։ Խի ես խփում։ Ժողովուրդս, ես կրեցի խաղը։ Ու ժողովուրդս, մենք հայտնվանք սենց սիրուն տեղ, խաղը չսկսես Five Dungeon։ Ու короче, ինչ ենք ձեզ ուզում ասենք, լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ ես գնում մի հատ էկ հատ կխաղամ։